սիրելի հայրենակիցներ մեկնարկել են առանց Նիկոլ Հայաստան, առանց Թուրքի Հայաստան անհնազանդության քաղաքացիական ակցիաները հազարավոր քաղաքացիներով մենք բարձրացել ենք Բաղրամյան պողոտա Դեմիրճան մուտքի մոտ եւ ինչպես տեսնում ենք արդեն ժողովրդավարություն բաստիոն Հայաստանում մի Հայաստանում որը եվրոպական կառույցները եվրոպական խորհրդի նախագահ Շառլ Միշելը հրճակեցին ժողովրդավարության բաստիոն Նիկոլ Փաշինյանը ժողովրդավարության բաստիոնի Հայաստան իշխանությունները ահա այսպես ես նույնիսկ չեմ տեսնում թե քանի շարք ոստիկանական շարքերով ուրեմն սահավարտներով վահաններով պաշտպանված են Հայաստանի Հանրապետության 3 միլիոն վարչապետերից պաշտպանված են Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից որևէ անօրինական գործողություն, որը արգելված է Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ չի արվել եւ ընդամենը Դեմիրճան մուտքը կրկնում եմ ժողովրդավարության բաստիոն Հայաստանում ոստիկանական երևի մի 30 շերտ զրահաբաճկոնավոր, սաղարտավոր եւ վահանավոր ոստիկաններով արգելափակել են։ Բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ, լավ լինեք։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Եվ հիմա սիրելի հայրենակիցներ, ուրեմն մեզ ողջունում են, մեզ ողջունում են երթին միացող բազմաթիվ հայրենակիցներ, նաեւ իրենց մեքենաների ազդանշաններով։ Այո, ինչպես տեսնում եք, ահա երթը շարժվում է։ Ուրեմն մի հատված շարժվում է դեպի նախագահական նստավայր, մյուս հատվածը մենք մեր երթի շարժվում է դեպի բարձրանում է Բաղրամյան պողոտայով։ Որ մենք տեսնենք թե վերետավոր սաղավարտավորների եւ ոստիկանների քանի տասնյակ շարժով է Նիկոլ Փաշինյանը պաշտպանված Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից, այն քաղաքացիներից, ում ինքը ասում էր կառավարության դուրն է, ինչ կուզեն կանեն եւ ազգային ժողովի դուրը հիշում եք, երբ որ դարձավ վարչապետ ազգային ժողովը հրճակեց, հա, հանրային բաժք միջև են պահը, երբ որ հասկացավ, որ հանրային պարկից պահանջում են իր հրաժարականը եւ պետք է զոդել ազգային ժողովի դռները։ Հիմա երթը, ուրեմն երկու մասի բաժանվեց դեպի նախագահական նստավայր Բաղրամյան եւ Դեմիրճան մուտքերով։ Մենք պիտի ընդունենք, որ այսօր Հանրապետության նախագահ չկա, ինչպես չկար երեք, Հանրապետության նախագահի փոխարեն այդ աթոռին դրված է ինչ-որ մի մարգինալացված, անհասկանալի անձ, ով ընդամենը պարբերաբար իր խոսնակի միջոցով հայտարարում է, որ ինքը հետևում է գործընթացներին, ահա անվտանգության, ուրեմն խորհրդի շենքը, որը եւս պաշտպանված է, ուրեմն սահավարտավոր ոստիկաններով, ուրեմն այստեղ նստած է այն մարդը, ահա այս շենքում նստած է այն մարդը, ով հարցին դուք համաձայն կլինեք, որ Արցախը լինի Ադրբեջանի կազմում, ահա ինձ նկարում են սև բերետավորները, հա երևի պետքա սվոտկա ներկայացնեն իր ազը, ուրեմն այստեղ նստած է այն մարդը, ով հարցին լրագրողի, պետական լրատվամիջոցի, դուք համաձայն կլինեք, որ
անվտանգության կոնկրետ երաշխիքների դեպքում Արցախը լինի Ադրբեջանի կազմում, ասել էր այո, եւ Բրյուսելում նորից ուզում եմ հիշեցնել Նիկոլ Փաշինյանը, Շարլ Միշելի եւ Ալիևի հետ եկավ համաձայնության եւ պայմանավորվածության, ինչպես ասեց Շարլ Միշելը, Ղարաբաղի հայ էթնիկ բնակչության անվտանգության ապահովման դիմաց, այո, Արցախը ճանաչվելու է Ադրբեջանի կազմ, եւ եթե մենք ուրանալու ենք Արցախյան 30 տարվա պայքարը, եթե մենք ուրանալու ենք տղաների անմեղ թափած արյունը, եթե իրականություն է դառնալու Աննա Հակոբյանի խոսքերը, որ տղաները զոհվեցին հանուն ոչնչի, ուրեմն մենք արժանի ենք լինելու այդ ճակատագրին, բայց ես հավատում եմ այստեղ հավաքված մեր հայրենակիցների վճռականությանը, ես հավատում եմ, որ հայի արժանապատիվ տեսակը կա, որը թույլ չի տալու, որ Նիկոլ Փաշինյանը իրականացնի իր ուխտադրուշ պլանը, ծրագիրը, այն է, ուրեմն Արցախը ներառել Ադրբեջանի կազմում, ես կրկնում եմ, այս շենքում նախագահի աթոռին նստած է մի սովորական բուտաբորյա, մի մարդ, որը չի էլ հասկանում, որ որպես հանրապետության նախագահ ինքը Հայաստանի եւ Արցախի անվտանգության երաշխավորն է, եւ դիդեպ, շնորհակալ եմ, եւ դիդեպ, ուզում եմ, որ մեր հայրենակիցները տեղյակ լինեն, որ Նիկոլ Փաշինյանը չի կարող ստորագրել որևէ միջպետական պայմանագիր, խոսքը վերաբերում է Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիր, որտեղ Արցախը կճանաչվի Ադրբեջանի կազմ, այն պարզ պատճառով, որ 1992 թվականին Հայաստանի Գերագույն խորհուրդը ընդունել է որոշում, որով արգելվում է Հայաստանի ցանկացած իշխանության, այդ թվում Նիկոլական իշխանության ստորագրել որևէ միջպետական կամ ներպետական փաստաթուղթ, որով Արցախը կճանաչվի Ադրբեջանի մաս, այսինքն այն, ինչ այսօր տեղի է ունենում, այն, ինչ կնքվեց Բրյուսելում ուխտադրժորեն հայ ժողովրդի քիքունքի դիմաց, դա դավաճանություն է Արցախի եւ Հայաստանի շահերին, որովհետեւ եթե չլինի Արցախ, չի լինելու նաեւ Հայաստանը։ Ուզում եմ հիշեցնել նաեւ, որ երեք Թուրքիայի նախկին արտաքին գործերի նախարար Էլմար Մամեդյարովը հայտարարեց, որ ինքը գոհ է Բրյուսելյան հանդիպումից, եւ հայտարարեց, որ Ղարաբաղի բնակիչները ստանալու են Ադրբեջանի քաղաքացիություն։ Դուք հասկանում եք սա ինչ է նշանակում, սիրելի հայրենակիցներ։ Ես հիմա կոչ եմ անում ձեզ բոլորի գալ բարեկամության կողոտը, գալ այստեղ, որտեղ արժանապատիվ հայը պահանջում է առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան։ Ես հիմա մոտենալով ուրեմն Հանրապետության նախագահի նստավայրի ետնամուտքին վստահ եմ, որ ուղիղ եթերով հայ դիտորդի կարգավիճակով հետևում է այս երթին պարոն Խաչատրյան, որ չգիտեմ ինչպես հետո դարձակ Խաչատուրյան, դուք դիտորդ չեք, մի հատ տես դիտորդ նախագահ, ձեզանից առաջ մենք ունեցել ենք, որը հա այստեղ հենց այս դարպասների դիմաց բուտերբրոդ եւ հիշտեքս տեր սարքում երեխաների համար եւ փախփաղակեր լպստում, Արցախը կանգնած է կորստյան եւ ցեղասպանության եզրին, հիշեցնում եմ ձեր իսկ վարչապետ Նիկոլ Փաշինյանի Ալ Արաբիային ընդամենը պատերազմից առաջ տված հարցազրույցից մի հատված, որտեղ հարցին ինչ կլինի
եթե Արցախը լինի Ադրբեջանի կազմում, ձեր իսկ վարչապետը պատասխանել է, որ դա կլինի Արցախի ցեղասպանություն։ Հիմա դուք, պարոն Խաչատուրյան, որ բերել եւ դրվել եք որպես բուտաֆորիա նախագահի պաշտոնին, պիտի հասկանաք, որ դուք ձեր լրությամբ, ձեր անտարբերությամբ, ձեր չեզոք դիտորդ լինելով նպաստում եք Արցախի ցեղասպանությանը, նպաստում եք Հայաստանի ինքնիշխանության ոչնչացմանը, որովհետև եթե չի լինելու Արցախ, չի լինելու նաև Հայաստան։ Սիրելի հայրենակիցներ, ինչպես արդեն նշեցի, այս պահին ցուցարարները երկու ուրեմն հատվածի բաժանված, ուրեմն երկու կողմից նախագահական նստավայրում ենք, ես նորից եմ կրկնում, Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ, Հայաստանի Հանրապետության նախագահն է երկրի անվտանգության երաշխավորը, եւ այս անվտանգության երաշխավորը ընդամենը սովորական դիտորդ է, դիտորդ, ինչպես կարող էր դիտորդ լինել ինչ որ մի սերիալի պոպկորնով եւ կոկակոլայով հետևող սովորական մի քաղաքացի, ամոթ է, պարոն Խաչատուրյան, դուք հասկանում եք, որ ձեր անունը գրվելու է դավաճանների ցուցակում, անկախ նրանից ձեր ստորագրությունը դրվելու է թե ոչ Հայաստան-Ադրբեջան խաղաղության պայմանագրի տակ, ողջունում ենք մեր պատոհանից, իրենց բնակարաններից մեզ միացած իսկապես ազնիվ հայերին, որոնք հասկանում են, որ այսօր Հայաստանի համար շատ ավելի ծանր և ծանրագույն վիճակ է, քան անգամ 2020 թվականի նոյեմբերի 9-ի կապիտուլացիոն պայմանագրի ստորագրման ժամանակ, որովհետև հիմա դրված է Արցախի լինել և չլինելու հարցը, հիմա դրված է Հայաստանի լինել և չլինելու հարցը։ Սիրելի հայրենակիցներ, միացեք այս շարժմանը, այս շարժումը հանուն որևէ լիդերի չէ, ես որպես քաղաքական գործիչ և քաղաքացի Նաիրա Զորաբյան այստեղ չեմ որևէ մեկի համար, ես այստեղ եմ նրա համար, որ ես հայ եմ, ես այստեղ եմ Արցախի և Հայաստանի համար, որովհետև երբ որ տարբեր պատճառաբանություններով ահա նորից նայենք, դիտորդի Հայաստանի Հանրապետության նախագահ, դիտորդի պատոհանին, այնտեղ նայում եք, պատոհանից ձիգրակում են տարբեր դիտորդներ, որովհետև այն պատճառաբանությունը, որ բերում են տարբեր պետական կառույցի աշխատողներ, որ տուն ենք պահում, եթե բաղը դուք չունեցաք հայրենիք, այդ տունը որտեղ եք պահելու։ Կրկնում եմ, Բրյուսելյան հայտարարությամբ դրվեց Արցախը Ադրբեջանին իրավաբանորեն հանձնելու գործընթացի սկիզբը, կամ մենք միավորվում ենք եւ կասեցնում ենք այս գործընթացը, կամ բոլորս միասին ականատես ենք լինում, թե ինչպես է ուրեմն Նիկոլ Փաշինյանը, ով բարբերաբար հղում անելով իրեն ընտրած ժողովրդին, իսկ ես վստահ եմ, որ Նիկոլին անգամ ձայն տված որևէ քաղաքացի Նիկոլ Փաշինյանին մանդատ չի տվել Արցախը հանձնելու համար, Նիկոլ Փաշինյանին մանդատ չի տվել Հայաստանը թուրքական բեռնափոխադրողների համար ստայանկա դարձնելու համար, եւ ուրեմն առանց Նիկոլ Հայաստան, եւ ուրեմն միանում ենք այս արժանապատիվ շարժմանը, որը հանուն Արցախի է և հանուն Հայաստանի է։